նա մեր ամենամեծ հայն էր, նա մեր պարծանքն էր, մեր ներկայացնողն էր, մեր ջերմությունն էր, մեր մաքրությունն էր, մեր բարությունն էր. Շառլ Ազնավուրը մեծ մարդ էր. Ես շատ փոքր եմ, որ նրան գնահատական տամ էլի, այսինքն շատ բարձր մակարդակի ամեն ինչով պարսենը մենք, մեզ պատիվ էր բերում, ինքը իրաբանով մեզ ճանաչ էր տալի արդ երկրը, բանը, որ Շառլ Ազնավուրի հայրենակիցներն ենք։ Մեր ամենամեծ հայն էր, մենք հենց հայ ոչ ունեցել ենք, ոչ էլ կունենք։ Ցավակ ցնեմ շատ, մեր հայրենասեր, մեր ամբողջ աշխարհում ճանաչված մի հատ Ազնավուրություն, հայր, հարգող և սիրող։ Մեր լեգենդն էր, մենք լեգենդ, ամենալավ երգիչը, մեր շանսոնը։ Երգերը կա, իր երգերը պիտի լսենք։ Հայրը թիկունքից էլ գնաց, մարդկության ընդհանրապես մարդ էր, բոլորի կողմից սիրված, ու դա մեծ հպարտություն ա մեզ համար, որ ինքը ոչ միայն հայ էր ու սիրում էր հայերին, այլ սիրում էր մարդկությունը, կյանքը։ La nuit.